հիմա հանգիստ վիճակ է, ավելացնելու բան չունի։ Իսկ սահմանազատման գործընթացից ինչ նորություններ կան։ Սահմանազատման գործընթացից իմ ունեցած տեղեկատվությամբ որևէ պրոցես չկա այս պահին եւ գտնում եմ, որ ճիշտը հարցուղղելը սահմանազատման Պատճառների մասին տեղյակ չեք, թե ինչ պատճառով ընթացք չի ստանում, որովհետև կանոնակարգ էր հաստատվել, որ պետք է Տավուշից։ Ոչ, ոչ, դա ինձ վերաբերվող հարց չի, ուղղեցեք հարցը սահմանազատման սահմանագծման Բայց իսկ այն կետը, որը որ ֆիքսվել է, որտեղից որ պետք է սկսեն, Տավուշի մարզում է, որևէ աշխատանք, ոչ մի բան չի Ոչ մի աշխատանք իմ տեղեկատվությամբ չի իրականացվում։ Իսկ Կիրանցի պատը ինչու ճաքեց։ Գիտեք, այնտեղ հիմնականում, գիտեք, այդ պրոցեսները իրականացվել են կարճ ժամանակահատվածում, որը պարզել իր հետևանքները ունենալու էր, եւ դա չեմ գտնում, դա որ շատ մեծ աղետ է, վերականգնվող։ Դե չէ, դա որովհետեւ որպես բան էին, հա, ներկայացնում ձեռքբերում, հա, Կիրանցի պատը, որ ըստ էության Հայաստանի ու Ադրբեջանի բաժանումն էր ու խորհրդանշական էր, այդ խորհրդանշական պատը։ Կիրանցի պատը, ժողովուրդ ջան, 130 մետր, եթե ես չեմ սխալվում, 130 մետր պատը ավելի շատ ժողովրդի պահանջով է եղել եւ ինքը ավելի շատ հոգեբանական խնդիր է լուծել։ Մենք գիտենք, այնտեղ խնդիր չկա, աշխատանքները իրականացվել են կարճ ժամանակահատվածում, այնտեղ հիմնականում լիցք արված մեծ ծավալի հողային աշխատանք է իրականացվել, այդ պատճառով այսօր ունենք դա, որը որ լուծվող հարց է։ Դուք ե՞լ եք կարծում, որ ամենաանվտանգ հատվածն է այդ սահմանազատված հատվածը։ Միանշանակ։ Եվ խաղաղեցին բնակիչների այն մտահոգությունները կապված սահմանազատման, սահմանագծման այդ աշխատանքների հետ, որ առաջին օրերին էր տիրում։ Համենայն դեպս դուք ինքներդ դրա ականատեսն եք, որ որևէ պրոցես չկա, 2024 թվականին սկսված սահմանազատման պրոցեսի սկզբից իհարկե կար որոշակի անհանգստություն, որը նաև ուղղորդված էր մեր որոշակի քաղաքական շրջանակների կողմից, բայց այս պահին որևէ անհանգստություն չկա։ Ես շաբաթ օրն եմ եղել անձամբ Կիրանցում, ես հաճախ այցելում եմ, ժողովրդի մոտ անհանգստություն։ Պարոն Ղալումյան, գիտենք, որ Ժողովուրդ ջան, խնդրում եմ հերթով հարցեր։ Իշխանությունները, գիտենք, չեն կարող բնականաբար չանդրադառնալ եկեղեցի իշխանություն հարաբերությունների, Նիկոլ Փաշինյանը մտադիր է, այսպես ասած, հեռացնել կաթողիկոսին, ինչպես ինքն է ասում, ազատել Բեհարանը ու այդ նպատակով հոգևոր խորհուրդ է ձևավորել, այդ ձեր տեսակետը։ Ինձ թվում է հենց ձեր հարցադրումը սխալ է, որովհետև դա եկեղեցու դեմ չի ուղղված, կոնկրետ վարչապետի կողմից հնչել է հարցադրում, որին տևական ժամանակ պատասխան չի եղել։ Վեհափառի դեմ է ուղղված փաստորեն։ Վեհափառի դեմ չի ուղղված, ուղղված է այն մարդու դեմ, որը որ խախտել է կուսակրոնության այդ Դե գրած։ Վեհափառի եկեղեցու դեմ է ու բառամթերքը նրա, ինչպես է եկեղեցու հոգևորականների մասին խոսում։ Ժողովուրդ ջան, այդ եկեղեցու հոգևորականները, որ իրենց թույլ են տալի ամեն ինչում խառնվեն, դա թույլատրելի է, երկրի վարչապետին թույլատրելի չի, դուք ոնց եք կարծում։ Թող այդ եկեղեցականները մտածեն, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի մեծ մասը աղոթում եւ մոմավառում այն եկեղեցիներն, որտեղ սպասավոր չկա։ Թող դրա մասին մտածեն։ Այսինքն ողջունում եք Նիկոլ Փաշինյանի սկսած այս ամբողջ պրոցեսը։ Մեր երկրի վարչապետի քաղաքականությանը ամբողջությամբ կողմ եմ 100%։ Այսինքն դուք կարծում եք, որ ինքը այս ամբողջը Ավել հարցերի չեմ պատասխանում։ Այսինքն երբ որ հիմա գրել է, որ հիմա որ ասում է մերին ուղարկեք, հանձնախումբ ձևավորվի, կարող է դուք էլ, հա, համաձայնություն հայտնեք այդ քասթինգին մասնակցել։ Այդ հարցին չեմ պատասխանում։ Խնդրեմ ձեր հարց։ Ինչու՞, ինչու չեք պատասխանում։ Ցանկություն չունեմ։ Պարոն Ղալումյան, Կիրանցում արդյոք բոլոր բնակիչները փոխհատուցում ստացան, թե ոչ, որովհետև կային բնակիչներ, որոնք չէին ցանկանում, հա, ստանալ այդ կառավարության կողմից տրվող գումարները։ Ուրեմն դուք գիտեք, որ այդ փոխհատուցման պրոցեսը կառավարության գաղտնի որոշումով է իրականացվել, հավաստիացնում եմ ձեզ, որ 90 եւ ավել տոկոսը ստացել է այդ փոխհատուցումը։ Իսկ այն քիչ տոկոսը ինչով է պայմանավորված։ Քիչ տոկոսի պայմանավորված են նաև որոշակի տեխնիկական խնդիրներ կան, ժառանգության խնդիրներ կան այդ պրոցեսի մեջ։ Պարոն Ղալումյան, դուք կարծում եք, որ ինչպես Նիկոլ Փաշինյանը Կիրանցի այդ հատվածը Հայաստանի ամենաանվտանգ հատվածն է, այսինքն այնտեղ ապրող քաղաքացիները ամենաանվտանգ իրավիճակում միջավայրում են ապրում։ Միանշանակ։ Այդ դեպքում ինչու են բնակիչները շատերը լքել բնակավայրերը անվտանգության երաշխիք։ Ժողովուրդ ջան, այսօր դուք տեսաք, ասենք, աշխարհի մի ծայրից մի ծայրին խփում են, ասենք, այդ տարածությունն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Ես չեմ կարծում, որ դուք տենց եք մտածում, ուղղակի հարցը ընտանիքներ կան, որոնք արդեն գնացել են։ Նման բան չկա, ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, Կիրանց գյուղից ոչ մի մարդ դուրս չի եկել։ Կիրանց գյուղում այսօր 16 միլիոն սահմանամերձ բնականաշինության ծրագրով 55 նոր բնակարան է կառուցվում, բնակելի։ Միայն Կիրանցում։ Միայն Կիրանցում։ 55 բնակարան։ Այո։ 55, ճիշտ լսեցի։ 55։ Պարոն Ղալումյան, եւ կխնդրեմ ասեք, ձեր մարզում կան կիսաքանդ եկեղեցիներ, որոնք անխնամ են եւ եկեղեցականներ, օրինակ, չեն գալիս, չեն հետևում եւ որևէ ձևով չեն աջակցում, որ դա վերակառուցվի։ Միանշանակ կան, բայց այսօր ԿԳՄՍ-ի կողմից իրականացվող ծրագրերով մենք բազմաթիվ եկեղեցիներ ունենք, որոնք վերականգնվում են։ Ես նկատի ունեմ եկեղեցուց որևէ աջակցություն լինում է, դա էր հարցը։ Այսինքն ինչ առումով։ Եկեղեցականները գալիս են, հետաքրքրվում են, որևէ անգամ մտահոգվել են այդ քանդված եկեղեցիները։ Ամենայն դեպս վերջին շրջանում առնչություն չունեմ եկեղեցու։ Իսկ Տավուշի մարզում տեսել եք եկեղեցիներ, որոնք ըստ Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ հիշեցնում են չուլանների, ասենք օրինակ հին կոշիկ, ռավալ բան եղել է տենց բաներ դրված։ Միանշանակ, եթե եկեղեցի սպասավոր չունի, որ եկեղեցում տեսել նման դեպքեր։ Չեմ, ժողովուրդ ջան, սա ինչ հարցեր ասենք, ինչ եք ուզում անել։ Հիմա որ դուք ասում եք, այլ հարցեր, այլ հարցեր։ Մարդիկ պիտի համոզվեն ձեր խոսքի վրա։ Վերջացրեցիք։ Չէ, չպատասխանեց։ Ես ասած չեմ պատասխանում այդ հարցին։ Չեք տեսել, թե տեսել եք։ Տեսել ենք։ Ասեք, այսինքն, պարոն Ղալումյան, ներողություն, տեսել եք, չեք ասում։ Կառավարության վերջին նիստում խոսում էր, որ Տավուշի մարզի Իջևան, թե Դիլիջան քաղաքում մանկապարտեզը, որ սեփականաշնորհվել է նախկին արտգործնախարարի, չի սեփականաշնորհվել, անհատույց տրամադրվել է։ Անհատույց տրամադրվել է, չի սեփականաշնորհվել։ Ինչ նպատակով։ Չեմ կարող ասել, ինչ որ բարեգործական ծրագիր ա եղել, որի շրջանակներում տրամադրվել է, որի պատճառով այդ մանկապարտեզի տարածքը ամբողջությամբ անգործության է մատնվել վերջին մի 15 տարում։ Մեծ տարածք է, հա, ինչ շինություն է ինքը։ Ես կսխալվեմ երևի քառակուսին ասեմ, բայց Դիլիջան մեջ թե Իջևանում։ Դիլիջան քաղաքում էր հենց։ Եվ կնեք, որ դուք ասեցիք, այո, տեսել եք, հա, եկեղեցիներում մահճակալ եւ այլն, դա որ եկեղեցում եք տեսել, որ Ամենայն դեպս ես ասացի չեմ պատասխանում այդ հարցին, նույն հարցը դուք կրկնում եք ասել։ Իմաստը տրամաբանությունը։ Չեք հավատում, մի հավատացեք, դա ձեր իրավունքն է։ Կարող եք օրինակ լրագրողների համար կազմակերպել, ուղեկցել Ես իմ ասելիքը այդ մասով ասեցի։ Հա, կարող եք լրագրողներին ուղեկցել, ֆիքսեք դա։ Պարոն Ղալումյան։ Ես ձեզ կզանգահարեմ։